Պարոն Պոլոզյան, Եռաբլուրն այսօր լեփ-լեցուն է արցախցիներով, Հայաստան խմբակցության պատգամավորներով, նաև Արցախի բարձրաստիճան ղեկավար կազմով, սակայն տեսնում ենք չկան իշխանականներից որևէ ներկայացուցիչ։ Նախ կխնդրեմ, ասեք, ինչով է պայմանավորված իշխանությունների անհաղորդ լինելը այսօրվան և ընդհանուր առմամբ ինչ պատկեր ունենք 44-օրյա պատերազմից 5 տարի անց։ Ողջունում եմ այն հայրենակիցներին, որ այսօր հիշում են, այսօր 44-օրյա պատերազմի առաջին օրն է, որը մեզի բնակչությանը Արցախի անակնկալ եղավ ժամի առավոտի 7-ին, մեր տղաները, մեր հայորդիները, ինչու չէ նաև Հայաստանի Հանրապետությունից եկած մեր զինուժը դիմակայեց, դրանք չպարտվեցին, չպարտվեցին և ապացուցեցին, որ մենք մեր հայրենիքի տերն ենք լինելու։ Տերն ենք և տերն ենք լինելու մինչև հիմա էլ։ Վստահ եմ, որ այսօր Եռաբլուր բազմամարդ է լինելու։ Այն, որ այսօրվա իշխանությունները փորձում են ամեն ձևով մոռացության տալ իրանց պարտությունները, իրանց ձախողումները, իրանց անհաջողությունները, և դա ինքը ապացուցում է, որ իրանք տեր չեն հայրենիքի։ Իրանք հայրենիք հասկացողությունը չունեն, իրանք որտեղ հաց, այնտեղ կաց լոզունգն են իրանց նշանաբանը դարձրել և այդպիսով արժեքներ են ոտնահարում։ Բայց ժողովուրդը դա երբեք չի կարողանալու մոռանալ, երբեք չի կարողանալու իր զավակներին, իր արժեքների համար պայքարող մարդկանց անտեսել։ Վստահ եմ, որ այսօր բացի արցախցիները, նաև այստեղ են լինելու բազմաթիվ Հայաստանի քաղաքացիներ, որ իրանց արյան գնով, իրանց զավակների արյան գնով կարողացել են պահել հենց այս կտոր հայրենիքն էլ որ կա։ Վստահ եմ, որ ժողովրդի մեջ դեռ այդ ավիունը, դեռ այդ արժեքների հասկացողությունը չի մարելու և դա լինելու է մեր առաջնորդողը, մեր, ինչպես ասած, հիմնաքարը, որ կարողանանք կառուցել մեր հայրենիքը, մեր հայրենիքը ոչ միայն սահմանափակվում է այսօրվա Հայաստանով, մեր հայրենիքը շատ ավելի լայն է և դա բոլորիս հոգում է։ Իսկ այն, որ իշխանությունները, օրվա իշխանությունը օր ու գիշեր թմբկահարում է, որ արցախյան էջը պետք է փակել, արդյոք հաջողելու են, պարոն Պոլոզյան, որպես արցախցի, ինչպես կարձագանքեք։ Ոչ միայն չեն կարողանալու փակել Արցախին էջը, այլ նաև այդ պահանջատիրությունը, այդ ձգտումը, որ կա ժողովրդի մեջ իր հայրենիքում ապրելու, իր հայրենիքը բարգավաճելու, զարգացնելու, երբեք չի մարելու ժողովրդի մեջ։ Ես հավատացած եմ ժողովրդի ուժին։ Ես հավատացած եմ, որ ինչքան էլ թվում է, թե անտարբեր է ժողովուրդը, թվում է, թե հանդուրժող է, բայց այդ կրակը, այդ կայծերը միշտ ժողովրդի մեջ լինելու է։ Եվ ապացույց էս երիտասարդ սերունդը, որ մենք տվեցինք հենց այդ գաղափարի համար։ Ես վստահ եմ, որ պատրաստ նաև այդպես մի սերունդ ունենք և շատ ավելի շատ նվաճումներ են կատարելու, քան թե այն, որ եղել է։